Կոլյա Միքայելյանին, Հայաստանի Հանրապետության Վայոցձորի մարզպետ նշանակելու մասին հարցատաց այն կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնես Սանոսյան, համեցեք։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, նախ չսեկուցվող 30-րդ հարցով իր դիմումի համաձայն և կառավարության որոշման աշխատանքից ազատվեց պարոն Գրիգորյանը և ահա ղեկավարվելով Սահմանադրության 160-րդ հոդվածի 2-րդ մասով և տարածքային կառավարման մասին օրենքի առաջին մասով առաջարկում եմ քննարկել Կոլյա Միքայելյանին Վայոցձորի մարզպետ նշանակելու հարցը։ Շնորհակալ եմ, պարոն Սանոսյան, նախ ուզում եմ պարոն Գրիգորյանին շնորհակալություն հայտնել այս ընթացքում Վայոցձորի մարզպետի պաշտոնում իր կատարած աշխատանքի համար, ինչքան հասկանում եմ, պարոն Գրիգորյանը մինչև մի կես ժամ առաջ այս պահին գործող մարզպետներից ամենաերկար պաշտոնավարածներ, պարոն Գրիգորյան, շնորհակալություն ենք հայտնում ձեր կատարած աշխատանքի համար և հաջողություններ ենք մաղթում հետագա գործունեության ընթացքում, համեցեք։ Շնորհակալություն, վեցարգու պարոն վարչապետ, հարգելի կառավարության անդամներ, հարգելի գործընկերներ, շնորհակալ եմ իմ նկատմամբ դրսևորած վստահության, այսքան տարիների համատեղ լավ աշխատանքի համար։ Վայոցձորի նորանշանակ մարզպետին մաղթում եմ խաղաղափորձանք աշխատանք, իշխան Վայոցձորի մարզի ժողովրդի և Հայաստանի Հանրապետության, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, Կոլյա Միքայելյանը գտնվում է դահլիճում, պարոն Միքայելյան, խնդրեմ, կարող եք մի քանի նախադասությամբ ներկայանալ կառավարությանը։ Մեծ արգով պարոն վարչապետ, հարգելի կառավարության անդամներ, թույլ տվեք շնորհակալություն հայտնել վստահության համար, միևնույն ժամանակ հայտնում եմ, շարունակելու եմ կյանքի կոչել կառավարության բոլոր այն ծրագրերը, որոնք ուղղված են մարզի զարգացմանը։ Կրկին անգամ շնորհակալություն եմ հայտնում վստահության համար։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, պարոն Միքայելյանը մինչև նախորդ շաբաթ զբաղեցնում էր ազգային անվտանգության ծառայության Վայոցձորի մարզային վարչության պետի պաշտոնը, եթե հարցեր ունեք պարոն Միքայելյանին խնդրեմ, եթե չունեք հարցը դնում եմ քվեարկության, ովքեր են կողմ Կոլյա Միքայելյանին Հայաստանի Հանրապետության Վայոցձորի մարզպետ նշանակելուն։ Դեմ չունենք, պարոն Միքայելյան, շնորհավորում եմ և հաջողություններ եմ մաղթում։